Վիպետի ոսկեհաջողակի դուբլ երկուսով պարտվելչկա, ակնթարթորեն Շահյան սահմանափակ Land Rover Evoque-ներ, այլ ավտոներ ու iPhone 13-ներ, խաղասլոթեր, Live Casino և այլ խաղեր ու պտտիր հաջողակը օրը երկու անգամ անվճար։ Վիպետ, խաղացեք հաճույքի համար։ Իրանի գործոնը հիմա շատ է քննարկվում և այդ նաև կոմունիկացիաների հարցում, չէ՞։ Նաև կարծիք կա, որ Իրանը շատ որոշիչ դեր է կատարել թուրք-ադրբեջանական ինչ-որ ծրագիրը խոչընդոտելու առումով։ Դուք ինչ գիտեք այդ մասին։ Իրանը շարունակում է տարածաշրջանում կարևոր դերակատար լինել, ապաշրջափակման տրամաբանության շրջանակներում մենք դիտարկում ենք նաև, որ Իրանը կարևոր դերակատարություն է ունենալու, եթե երկաթգծերի ապաշրջափակումը տեղ ունենում, մի կողմից Երևանից Թբիլիսի, Բաքու, այնուհետև Ռուսաստան, դա հյուսիսային տարբերակ, իսկ հարավային տարբերակով Երևան, Նախիջևան, Ջուլֆա, արդեն Իրանից դեպի Իրանի հարավ, հա, ամբողջ այդ տարածաշրջանը բացում է, այստեղ շատ մեծ դերակատարություն ունի նաև Չաբահար նավահանգիստը, որը նաև Հնդկաստանի համար կարևոր ենթակառուցվածք, այսինքն ապաշրջափակումը նաև գլոբալ նշանակություն ունի, տարածաշրջանի ապաշրջափակումը, որտեղ Հայաստանը առանցքային դերակատարություն ունի, նաև իր մեջ գլոբալ նշանակություն ունի, և այս առումով ենք մենք նաև ասում, որ ապաշրջափակումը շատ կարևոր է, և այս ուղղությամբ ինտենսիվ աշխատանքներ պետք է կատարենք, այստեղ Իրանն էլ նաև հնարավորություն է տալիս այս ապաշրջափակման տրամաբանության շրջանակներում օգտագործել Ջուլֆայից դեպի Նախիջևան, Երևան, Թբիլիսի, այնուհետև կամ դեպի Ռուսաստան, կամ դեպի Սևծովով Եվրոպա, սա մեծ ենթակառուցվածքային հնարավորություն է, և այստեղ Իրանը մեծ դերակատարություն ունի, անվտանգային մասով էլ բնականաբար Իրանը տարածաշրջանում կայունացնող դերակատարություն ունի, նաև դա է պատճառը, որ վերջին շրջանում ինտենսիվ փոխշաղավետ համագործակցություն կա Իրանի հետ, Իրանի նոր նախագահի վերընտրվելուց հետո արդեն երկու հանդիպում է տեղ ունեցել վարչապետի և Հայաստանի Հանրապետության վարչապետի և Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի միջև, կարծում եմ սա կարևոր ցուցանիշ է, նաև արտգործնախարարների միջև և Նյու Յորքում, ինչպես նաև այնուհետև Թեհրանում հանդիպումներ են տեղի ունեցել, և նաև տարբեր մակարդակներում շփումները ինտենսիվ շարունակում է, և համոզված ենք, որ Իրանի հետ մեծ օրակարգ ունենք, նաև ընտրություններից հետո վարչապետը հայտարել էր հենց ընտրությունների հաջորդ օրը հունիսի 21-ին Իրանի հետ ռազմավարական երկխոսություն սկսելու քաղաքական հայտարարության մասով, և կարծում եմ, որ մենք ինտենսիվ առաջ ենք գնում։ Այդ ինտենսիվությունը Իրանի հետ կարճ պատերազմի ժամանակ։ Ես կասեի, այդ ինտենսիվությունը ավելի շատ վերջին շրջանում է, բայց Իրանի հետ շփումները մենք միշտ էլ շարունակել, բայց հիմա նոր իմաստ և նոր հնարավորություններ են ստեղծվել։ Դա էլի չի բացատրում իրանյան լռությունը պատերազմի ժամանակ, Հայաստանում երբեմն այդպես էր մեկնաբանվում։ Մենք Իրանի հետ, ինչպես պատերազմի ընթացքում, այնպես էլ պատերազմից հետո ինտենսիվ շարունակում ենք աշխատել։ Իսկ Իրանյան այն հայտարարությունը, որ այնուամենայնիվ Զանգեզուրյան շրջանում թուրք-ադրբեջանական տանդեմը ինչ-որ ռազմական ագրեսիայի տիպի բաներ նախապատրաստում, հաստատվում է թե ոչ։ Մենք երբեք չենք բացառել, որ Ադրբեջանը կարող է փորձել ռազմական ճանապարհով Միջանցքի խնդիրը լուծելու քայլեր կատարել, իդեպ եթե հիշում եք մայիսի 12-ին Սև լճի մոտ ստեղծած ճգնաժամը նաև այդ նպատակն է ունեցել, որովհետև Սև լճի շուրջ ստեղծված ճգնաժամը կամ Հայաստանի Հանրապետության սովերեն սահմանների խախտման ճգնաժամը, դա միայն այդ նպատակը չունի սահմանները խախտելու, ավելի հեռուն գնացող նպատակներ կա, մենք փորձել ենք կայունացնել, որոշակի կայունացում ունեցել ենք այլ նպատակների մասով, սահմանի հարցը դեռևս չեն կարողացել լուծել, բայց այդ օրակարգը կարծում եմ, որ Ադրբեջանի նպատակներից երբեք հեռու չի եղել, նպատակներին շարունակել է մնալ, և տարածաշրջանում, ինչպես Հայաստանը բացառել է միջանցքային որևէ տրամաբանությամբ, կարծում եմ այլ երկրները ևս բացառում են դա, ինչպես Ռուսաստանի փոխվարչապետն է հայտարարությամբ բացառել, այնպես էլ Իրանն իր քաղաքական դիրքորոշումներով բացառել սա։